Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված եւ Հայաստան հասած քաղաքացիների թիվը 100632 է, հաշվառվածների թիվը ժամը 20-ի դրությամբ 98216, մոտ 98% է։ Այս ընթացքում 30000 երեխա է հաշվառվել, ինչը կարևոր է նրանց կրթության, կազմակերպման եւ կառավարության աջակցությունից օգտվելու համար։ 100000 դրամների հատկացման կարգը կառավարությունը արդեն հաստատել է, տեղեկացրեց Նազելի Բաղդասարյանը։ Այն բոլոր ընտանիքներում, որտեղ կան անչափահաս երեխաներ, անհրաժեշտություն կա մուտք գործել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հատուկ հարթակ, որտեղ երեխայի մայրը կամ խնամակալը պետք է լրացնի երեխայի ծննդյան վկայականի տվյալները, որպեսզի այդ տվյալները կապվեն մոր կամ խնամակալի տվյալներին։ Այս դեպքում գումարը կփոխանցվի մոր կամ խնամակալի բանկային հաշվին։ Նազելի Բաղդասարյանը պարզաբանեց, առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամության կարգ ունեցողները եւ 75 տարեկանից բարձր քաղաքացիները միանավակ գումարը կստանան Հայփոստից։ Մյուսները պետք է բացեն քարտային ու բանկային հաշիվ, որը բռնի տեղահանվածների համար անվճար է։ Դրանից հետո որևէ ավելորդ գործառույթ իրականացնել պետք չէ, որովհետեւ այդ տվյալները կենտրոնական բանկի կողմից փոխանցվում են միասնական սոցիալական ծառայություն եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը ամփոփելով այս տվյալները ձեր գումարների փոխանցումը կիրառում։ Իսկ բոլոր այն անձանց համար, ովքեր արդեն իսկ ունեն բանկային քարտեր, որևէ գործառույթ իրականացնել պետք չէ, այսինքն այս որոշման հաստատումից հետո ընդամենը 2-3 օրերի ընթացքում ձեր գումարները փոխանցվելու են։ Հայաստանի տարբեր բժշկական հաստատություններում բուժում է ստանում 324 արցախցի, 114-ի վիճակը ծանր է, 15-ինը ծայրահեղ ծանր։ Խնամքի տարբեր հաստատություններում մոտ 200 տարեցու հաշմանդամություն ունեցող քաղաքացի է տեղավորվել։ Կառավարության ուշադրության կենտրոնում է նաև երեխաների կրթության կազմակերպման հարցը։ Բռնի տեղահանված մոտ 30000 անչափահաս արցախցիներից շուրջ 8000-ը նախադպրոցական, մյուսները դպրոցական տարիքի են, որոնք պետք է ամբողջությամբ ընդգրկվեն կրթական համակարգում։ 6104-ն արդեն իսկ սովորում են հանրապետ տարբեր դպրոցներում։ Երեխաները նաև հնդացս ապահովում են գրենական պիտույքներով եւ նաև դասագրքերի հարցն է կարգավորվում։ Մեզ նաև հարցեր են ուղղում այն մասին, թե արդյոք դասագրքերի համար կարիք կլինի վճարել, ասեմ, որ ոչ, դասագրքերը տրամադրվում են անվճար։ Պակաս կարևոր չէ ուսանողներին համապատասխան բուհերում, քոլեջներում եւ ուսումնարաններում ընդգրկելու հարցը։ Կարգավորվել են կրթական ծրագրերի, կրեդիտների տարբերությունները եւ բոլոր դեպքերում ուսումնական հաստատությունները կցագրելու են ուսանողներին առանց լիցենզիոն տեղերի սահմանափակումը հաշվի առնելու։ Նախարարությունը հիմա մշակում է կրթաթոշակի աջակցության ծրագիր։ Կրթաթոշակի չափը որոշվելու է տվյալ ուղղությամբ, տվյալ մասնագիտությամբ ուսման վարձի չափի համեմատ։ Այսինքն, որպես կրթաթոշակի չափի որոշման հիմք մենք հիմք ենք վերցրել պետական բուհերում տվյալ մասնագիտությունով ուսման, ուրեմն, միջին վարձի չափը, եւ սա լինելու է կրթաթոշակի առավելագույն չափը, որը մենք փոխատուցելու ենք, եւ այնուհետև նաեւ առաջին կիսամյակից հետո, երբ որ ուսանողները կցուցաբերեն որոշակի առաջադիմություն, այդ կրթաթոշակի չափը բազային կավելանա բոլոր այն ուսանողների համար, որոնք կունենան բարձր առաջադիմություն։ Նախարար Անդրեասյանը հայտնեց, որ հանրապետության դպրոցներում 1790 թափուր հաստիկ կա, 1450-ը ուսուցչական։ Նախարարը բացատրեց, առաջիկա օրերին կմեկնարկեն մի քանի ծրագրեր։ Հոկտեմբերի 10-ից կգործարկվի էլեկտրոնային հարթակ, որտեղ ներառված կլինեն բոլոր թափուր հաստիկները։ Հավելեց, առաջնորդվելու են գործուղման դրամաբանությամբ, որպեսզի հնարավոր լինի առանց մրցութային ընթացակարգի աշխատանքի անցնել։ Գործուղման պարագայում ուսուցիչները ստանալու են նաև իրենց բազային աշխատավարձի 30% հավելավճար։ Առավելագույն ժամկետը գործուղման 2 տարի է, և ուսուցիչները առնվազն հնարավորություն կունենան այս ժամանակահատվածով հարմարվելու, տեղավորվելու, իրենց մասնագիտական աշխատանքը շարունակելու և ավելի հեռանկարային իրենց պլանների մասին որոշումներ կայացնելու։ Նազելի Բաղդասարյանը անդրադարձավ նաև բռնի տեղահանվածների զբաղվածության հարցին, հիշեցրեց, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության Work for All հարթակում 4500 թափուր աշխատատեղերի մասին հայտարարություն կա, արդեն կան աշխատանքի անցած քաղաքացիներ։ Առողջապահության նախարարության տրամադրած տվյալների համաձայն էլ բուժ հաստատություններում 273 ավակ և 59 միջին բուժ աշխատողի թափուր հաստիկ կա։ Այս պայդրությամբ 14 ավակ բուժ աշխատողի և 13 միջին բուժ աշխատողի տրամադրվել է կրեդիտավորման դասընթացի մասնակցելու ուղեգիր պետական պատվերի շրջանակներում, այս ընթացքին հաջորդելու է արդեն նաև աշխատանքի տեղավորման ընթացքը։
Մեկ կրծեր բուժաշխատող աշխատանքի անցել Գյումրիի բժշկական կենտրոնում։ Մարզում իրականացված աշխատանքն ամփոփեց Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը։ Քաղաքացիների ընդունելության կենտրոնները մարզում աշխատում են շուրջօրյա։ Այս ընթացքում Շիրակում ապաստան է գտել 3291 քաղաքացի մարզի բոլոր համայնքներում։ Մարզպետ Մուրադյանն անդրադարձավ նաև մարզում վարձով տրվող բնակարանների գների բարձրացման միտմանը։ Գիտեք, որ Գյումրին Շիրակի մարզը նաև զբոսաշրջությամբ բավականին ակտիվ էր, մեր մոտ արդեն իսկ գնային աճը կար, գինը բարձր էր մեր մոտ վարձակալությամբ, վարձով տրամադրվող բնակարանների, սակայն ոչ էական, ասենք ենթադրենք օրինակի համար 3 սենյականոց բնակարանը վարձով մինչ այս տրվում էր 120 կամ 150 000 դրամ ընդհանուր վարձակալության 1 ամսվա այսպիսի սակակնով, այժմ հնարավոր է մինչև 150 000-ի շուրջ է եղել խոսակցությունները։ Շատ էական տարբերություններ չենք նկատվում գնաճի, բայց միևնույն է տենդենս կա։ Հումանիտար կենտրոնի աջակցության ծրագրերը վերաբերում են միայն ռազմական վերջին գործողության հետևանքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված քաղաքացիներին։ Մուշեղ Իսախանյան, Լուրեր։